Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Օրեր առաջ հայտարարվեց 32 գերիների վերադարձի մասին, ինչպես նաև իշխողուժից հայտարարեցին, որ նրանց վերադարձը օրերի և ժամերի հարց է, սակայն 7 օր է անցել և գերիները չեն վերադարձել։ Այս գործընթացի նման ընթացքը ինչպես է գնահատում և երկկողմ հայտարարությունը արդյոք անակնկալ չէր նաև ձեզ համար։ Շնորհակալություն։ Ադրբեջանի կառավարության և Ադրբեջանի կառավարության և Հայաստանի կառավարության կողմից եկեք։ Այո, աշխատակազմերի։ Նախև առաջ մեր բոլորիս ցանկությունն է, որ բոլոր գերիները շուտապույտ հետ վերադարձվեն, հատկապես Արցախի Հանրապետության նաև վերջին ժամանակահատվածում ռազմաքաղաքական ղեկավարության Ադրբեջանում հայտնվելը։ Ակնհայտ է, որ գերիների վերադարձի խնդիրը նաև ներառված է եղել նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ և միջև հիմա կարելի ասել ձախողվել է երկու տեսանկյունից։ Առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունում ժամանակին չի գործել գերիների անհայտ կորածների, պատանների վերադարձի համապատասխան հանձնաժողով, որ պետք է համադրված աշխատանք կատարել, չնայած մեր կողմից կոնկրետ Հայաստան Դաշինքի, Հայաստան խմբակցության և իմ կողմից անդհատ հուշումներին։ Եվ երկրորդը, սա խոսում է, իհարկե, երկու համատեղ հայտարարությունների ընթացքում, խոսում է համատեղ պայմանավորվածության մասին, որովհետև պայմանավորվածությունը ձեռք բերվել այս ժեստը կատարվի, որպեսզի իմ տեսանկյունից, որպեսզի խաղաղության համապատասխան փաստաթղթի կամ երկու երկրների հարաբերությունների ձևավորման ընթացքին համապատասխան արագություն հաղորդվի։ Ես եթե կարելի ավելացնեմ, տեսեք, նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանը, խախտելով այդ համաձայնությունը, հայկական հայ զինվորները գերեվարում, ապօրինաբար, միջազգային կազմակերպությունների, երկրների, տարբեր երկրների ղեկավարների կոչը արհամարում է, ապօրինի գերեվարված մարդիկ են, ապօրինի գերեվարված մարդկանց փոխանակում է երկու հանցագործի հետ, դրանից բացի քաղաքական զիջում է պահանջում Հայաստանից, եկեք ընդունենք, որ Ադրբեջանում այդ ՍՅՈՊ-ի 29-ն անցկացնելը բավականին մեծ քաղաքական դիվիդենդ է տալու Ադրբեջանին, և դա միատել ցույց է տալիս որպես բարեգտության ժեստ։ Եվ ստեղ ինչ-որ մարդիկ այդ նույն երգը երգում են, որ տեսեք, մենք Ադրբեջանից կարողացանք ժեստ պոկենք, Ադրբեջանը զիջման գնաց, նշանակում մենք իրան հետ կարող ենք խաղաղություններ կնքել։ Բայց այդ ձեր նշածը, որ 7 օր է մարդկանց չի վերադարձում, պատկերացնում եք, չի անունները կան, այդ մարդկանց սպասվական վիճակը, ընտանիքների վիճակը, ցույց է տալիս, որ Ադրբեջանի հետ որևէ համաձայնության գալուց առաջ պետք է լինի այդ համաձայնության ապահովման երաշխիք, երաշխիքների ինստիտուտ, որովհետև եթե նայեք մինչև Նիկոլ Փաշինյանը բանակցվող փաստաթղթերում, կար այդ երաշխիքների ինստիտուտը, ստեղ չկա։ Եվ Ադրբեջանը պահանջում է տետատետ բանակցություններ, նաև որպեսզի չլինի երաշխիք, որպեսզի կարողանա խոսքը ցանկացած ձևով շրջել, այդ հարցում ինքն ու Փաշինյանը իրար շատ մոտ են, և չկարողանա որևէ մեկը իրան պարտադրել, ստորագրած պարտավորությունը կատարել։ Ազգորաթերթ, խնդրեմ։ Այդքան շատ ազդեցություն եք վերագրում Ադրբեջանին և Հայաստանին և նրանց ղեկավարներին։ Արդյոք կարծում եք, որ տարածաշրջանում դերակատարություն ունեցող պետությունների շահերը չեն արտացոլվում խաղաղության պայմանագրում և այս պահին այդ շահերը չեն բալանսավորված, այդ իմաստով գուցե և ձեր ասած ճնշումները, պարոն Մահանյան, գոյություն ունեն, այդ իմաստով խաղաղության պայմանագիրը իրոք մոտ չի, որովհետև շատ հարցեր դեռ վճռված չեն, Ուկրաինան հարցերը վճռված չեն։ Ուզում եմ ասել, արդյոք այդքան կախված է տեղական ղեկավարներից, որ դուք այդքան մեծ կարևորություն եք տալիս մեկ, և երկրորդ նույնից բխելով, եթե այս դեֆակտո վիճակում դուք լինեիք իշխանությունը այս պահին, ո՞ր քայլերը կանեիք, հերթով խնդրում եմ թվեք։ Միանշանակ տարածաշրջանային իրադարձությունների վրա ազդեցություն ունեն նաև աշխարհակաղակական զարգացումները և նաև ուժային կենտրոնների շահերը տարածաշրջանում,
ակնհայտ է, որ դրանք արտահայտում են և քաղաքական ազդեցության տեսանկյունից և անվտանգային և ամենակարևորը նաև տնտեսական շահերից ելնելով։ Բայց միանշանակ տարածաշրջանում, որպես գործում, պետք է լինեն նաև այն երկրները, որոնք որ իրենց շահերը այդ զարգացումների շրջանակներում պետք է պահպանեն։ Այստեղ մենք տեսնում ենք մեկ բան, ցավով եմ ես դա ասում, որ Ադրբեջանի իշխանությունները համապատասխան քաղաքականություն վարելով եւ արեմուտքում եւ նաեւ ետխորհրդային տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնության հետ փորձում են իրենց շահերը առաջ տանել, իսկ մեր իշխանությունները կարծես թե տարածաշրջանը, այսինքն Հայաստանը դարձրել են մեկ ռազմադաշտ, որտեղ որ շահերը բախվում են, որքան էլ որ կախված լինի մեր գործողությունները այլ շահերից, այնուամենայնիվ տեղում, ինչպես ընդունված է ասել, գետնի վրա եւ մեր ժողովրդի ամբողջ պատմությունն է ցույց տալիս, այն դեպքերում, երբ որ մենք հույսը դրել ենք մեր վրա, այդ դեպքերում մենք ունեցել ենք հաջողություններ Արցախյան առաջին ազատամարտի ընթացքում եւ պետական աշինությունը եւ Արցախի ինքնորոշման գաղափարը եւ բանակաշինությունը միանշանակ եղել են մեր շահերի շրջանակներում եւ դրա ուղղությամբ ջանք չենք խնայել ամբողջ ժողովրդով եռամիասնության Սփյուռք, Հայաստան, Արցախ եւ դրանով էլ մենք հասել ենք հաջողությունների։ Այն խոսքերը, որ մեր փոխարեն արել են, այն խոսքերը, որ օրինակ վերջերս ես լսեցի Փաշինյանից, որ ձեզ բանակել պետք չի, մենք ամեն ինչ կանենք, դրանք այսպես սուտ խոսքեր են, որովհետեւ եւ պետականաշինության եւ հատկապես բանակաշինության ուղղությամբ մենք լուրջ աշխատանք ենք տարել։ Եվ այս իրականության մեջ ակնհայտ է, որ այս իշխանությունները իրենց տված բոլոր խոստումներից, հատկապես Արցախի վերաբերյալ եւ նաեւ հատկապես խաղաղության դարաշրջան բերելու Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար ծախողել են, այսինքն դրանք լեգիտիմ չեն։ Ինչ վերաբերում է մեր քայլերին, միանշանակ չկա որևիցե մեկ անձ երկրագնդի վրա եւ նաեւ Հայաստանում եւ նաեւ մենք, որ չենք ուզում խաղաղություն ունենանք, բայց այդ խաղաղության հասնելու համար պետք է նախ պայքարել, պետք է դա պարտադրանքի միջոցով չլինի, իսկ դրա համար պետք է լուրջ կառավարման համակարգ ձևավորի, որը համակողմանիորեն ուսումնասիրի իրավիճակը, հատկապես եւ ազգային հարթակում մեր դիրքերը ամրապնդելու համար եւ նաեւ բանակցային, այսինքն միջազգային հարթակում խելացի արտաքին քաղաքականություն եւ խելացի բանակցություններ վարելու շրջանակներ։ Ես եթե կարելի ավելացնեմ, ձեր հարցը ինձ հիշեցրեց Փաշինյանի մի հայտարարություն 2021 թվականի մայիսին։ Կամ ոչ թե հայտարարությունը, այլ իրավիճակի մեկնաբանություն, երբ հիշում եք, ադրբեջանցիները գրավեցին Սոտքի տարածքում Հայաստանի հանրապետության տարածքի մի մասը։ Եվ իշխանությունների մեկնաբանությունն ինչ էր ասում, դա եղանակային պայմանները վատ է, դրա համար ընդեղ չէին ասել դիր կահավորել։ Այսինքն կարծես թե եղանակային պայմանները Հայաստանի համար վատ էր, իսկ Ադրբեջանի համար լավ էր։ Կարծես դա նույն եղանակը չի։ Հիմա նույն արտաքին իրավիճակն, արտաքին միջավայրն է, որը եւ ունի սպառնալիքներ եւ հնարավորություններ։ Ինչպես եղավ, որ Ադրբեջանը կարողացել է շատ լավ գործընկերային, փող շահավետ գործնական առումով հարաբերություններ հաստատի թե արևմուտքի հետ, թե Ռուսաստանի հետ, իսկ Հայաստանը ոչ ես մի կողմից է կարողանում ինչ-որ մի բան ստանալ, ոչ այն մի կողմից է կարողանում ինչ-որ մի բան ստանալ։ Որովհետև, ինչպես նշեց պարոն գեներալը, Հայաստանի իշխանությունները, Հայաստանը դարձել են կոլեկտիվ արևմուտքի եւ Ռուսաստանի միջև բախման թատերաբեմ։ Դրանից պետք է խուսափել։ Երևի 2008 թվականից հետո, երբ Մեդվեդևը, արծեմ հունիսին էր, երբ Բեռլինում խոսեց Եվրոպայում անվտանգության նոր պայմանագրի մասին, եպի բավականին ծերտակացել էին հարաբերությունները, դրանից հետո 14 թվականից հետո արևմուտքի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները բավականաչափ լարված էին, 20 թվականին, 18 թվականին լարված էին, բայց ինչպես մի կողմը կարողացավ դրանից շահի,
մյուս կողմը կորցնի ամեն ինչ։ Հետևաբար արտաքին միջավայրը չի մեղավորը։ Մեղավորը քաղաքականություն վարողները, երկրի ղեկավարներն են։ Գիտեք, ասված չի մեղավոր, որ անձևակա։